Ղազարյան ժամեր առաջ դատանի դալիճում նիստի ընթացքում մահացավ պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը։ Շոկային իրադարձություններ մեր աչքի առաջ կան նաև տեսանյութերը։ Փաստորեն կալանքի մեջ գտնվող անձը դեռ մեղադրական դատավճիռ չունեցող, եթե այդպիսին լիներ, այո, մահացավ անմեղ մարդը։ Ով է սրա պատասխանատուն։ Նախ ասեմ ձեզ, որ Արմեն Գրիգորյանի անազատության մեջ լինելը ամբողջությամբ քաղաքական դրդապատճառներ ուներ։ Նա անազատության մեջ էր հայտնվել իմ խորին համոզմամբ Նիկոլ Փաշինյանի անձնական ցուցումով, եւ այն անհամաչափ իրավական ուժը, որ նրա նկատմամբ կիրառվում էր, դա նույնպես իրականացում էր ուղիղ ցուցումով, որովհետեւ նա ինչի մեջ էր մեղադրվում, վիրավորանք հնչեցնել, այսինքն խոսք է ասել։ Հիմա եթե նույնիսկ մեղադրվում է նա անազատության մեջ, ինչի են պահում մարդուն, ով ընդամենը խոսքը հնչեցրել, որովհետև անազատության մեջ պիտի պահես, եթե մարդը իր ազատության մեջ լինելով հանրային վտանգա ներկայացնում կամ խոչընդոտում է նախաքնության իրականացմանը, ազդեցություն ունենում նախաքնության մյուս մասնակիցների վրա, խոչընդոտում է նախաքննական մարմնի գործողություններին, չի ներկայանում նման բաներ օբյեկտիվորեն չէր կարա լիներ։ Հետևաբար հարց առաջանում, մարդը ինչի է կալանավորված, այն էլ ինչ կալան։ Պարզվում է, որ նույնիսկ ազգային ժողովի պատգամավորները 2 օր առաջ այցելել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ, տեսակցել են կալանքի տակ պահվող այլ մարդկանց հետ, բայց Արմեն Գրիգորյանի հետ չի թույլատրվել նույնիսկ տեսակցություն ազգային ժողովի պատգամավորների հետ քննիչի հատուկ ցուցումով։ Այսինքն ակնհայտ է նրա նկատմամբ այս ամբողջ գործողությունները, որը ուղղակի հանգեցրել է նրա մահվան, այսինքն սա դժբախտ դեպք չի, սա առողջական խնդիրներով պայմանավորված մարդու բնական մահ չի, սա ակնհայտ սպանության դրսևորում է, սպանություն քաղաքական ընդդիմախոսի նկատմամբ, միայն խոսացող մարդու նկատմամբ, ասենք նա ոչ մի գործողություն, որևէ այլ բան, քան իր խոսքն է չի արել, ուղղակի ակնհայտ է, բոլորս ենք տեսնում, ցանկացած մարդ հիմա կարա YouTube-ով որոնում տա Արմեն Գրիգորյանի հարցազրույցները, ասուլիսները, եւ YouTube-ի ներքևում նայի դիտումների քանակը, որ տասնյակ հազարավոր մարդիկ լսել են նրա խոսքը, եւ սա արդեն բավարար է, որպեսզի նրա նկատմամբ իրականացվի բռնաճնշումներ, որը պիտի հանգեցնի մահվան դատարանի դահլիճում, ընդ որում այն նույն դատարանի, որը 2019 թվականի մայիսի 20-ին ապօրինաբար շրջափակել էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, եւ մինչեւ հիմա պատասխանատվության չի ենթարկվել արդարադատությանը խոչընդոտելու եւ դատանը շրջափակելու համար։ Հատկանշական է, պարոն Ղազարյան, որ Արմեն Գրիգորյանին կալանավորել էր այն հենց այն նույն դատավորը, որը օրեր առաջ նաև երկարաձգեց Ավետիք Չալաբյանի կալանքը։ Ինչով է պայմանավորված, հա, այսպես զանգվածաբար մարդկանց կալանքի տակ կալանքը փաստորեն դարձել է պաճիչ մեխանիզմ, հա, միջդեռ դա պաճիչ, այլ նաև սպանության միջոց, ցենց է ստացում, եւ այդ դատավորներն են նույնը, կամ այսօրվա գործը քննող դատավորը ով էր, ազգանունը չեմ հիշում, իր հանրության մեջ հայտնի է որպես մնաց, մնացը, մնացական մարտիրոս, մնացական, բայց ասենք նրան, որը նույնիսկ իրավական հանրության ներկայացուցիչն, ասում են որպես մնաց կալանավորը, ու նա ինքը իր աչքի առաջ դատանի դահլիճում մարդը այդ պահին ենթադրում է, որ ուշա գնաց է, գիտակցությունը կորցնում է, չնայած պարզվում է, որ հենց այդ պահին է մահացել, ու նա շատ հանգիստ սառնասրտորեն ընդհատում է դատական նիստը, միջում է դատական նիստը, հավաքում է թղթերը եւ դուրս է գալիս սենյակ, այսինքն նրան չի հետաքրքրում դատավորին, դատարանում գտնվող մարդու մահը, ու պարզվում է, որ սա այն նույն մարդն է, որը կայացրել է ընդդիմադիր գործիչների հետ կապված բոլոր որոշումները։ Նույն այն մյուս դատավորը պարզում է, որ Ավետիք Չալաբյանի կալանքը ապօրինաբար երկարացնելու որոշումից մի քանի ժամ հետո Facebook-ում լուսանկարը հրապարակում, ինչ որ մի հատ GP-ի ղեկին մոտ նստած, ինչ որ զվարճանքի վայրից, էլ այսինքն ինքը իր խնդիրը լուծել է, առաքելությունը կատարել է, եւ հիմա արդեն հասել է զվարճանքի ժամանակը, եւ դա անում է ցուցադրաբար, այսինքն դա այնպես մի բան չէ, էլի, որ անհրաժեշտաբար էր կապած իր գործունեության հետ, լուսաբանելու հետ եւ այլն։ Սա
կազմակերպած գործողությունների համադրություն, այսքան պատահականություն չի կարա լինի։ Սա առաջի դեպքը չէ, պարոն Ղազարյան, մենք հիշում ենք նաև Մանվել Գրիգորյանի դեպքը, կրկին չկար դատարանի վճիր, բացի այդ եղել են բազմաթիվ դեպքեր, որ հացադուլից քրեակատարողական հիմնարկներում մարդիկ են մահացել։ Ի վերջո միջազգային կառույցները երբ պետք է ուշադրություն հրավիրեն այս դեպքերին և ինչպիսին պետք է լինի այդ կառույցների արձագանք, ովքեր ամեն օր խոսում են Հայաստանում դատաիրավական ոլորտի բարեփոխումների մասին։ Ինձ անկեղծ ասած Հայաստանում միջազգային կառույցների, դեսպանությունների տեսակետները չի հետաքրքրում, որովհետև նրանք կազմակերպություններ են կամ դեսպանություններ են, որոնք ներկայացնում են իրենց պետության կամ իրենց կազմակերպության շահերը։ Թե շահերը մեր երկրի հետ կապված, այս պահին ինչ դրսևորում ունեն, 4 տարի առաջ ինչ դրսևորում ունեին, դա իրեն ոչ մեկին չի կարելի մեղադրել, որ իրենք իրենց շահերով են առաջնորդվում։ Ինձ հետաքրքիր է մեր հասարակության դիրքորոշումը, մեր քաղաքացիների դիրքորոշումը։ Արմեն Գրիգորյանը դա անհատ գործիչ չէ, նա հասարակական գործիչ է։ Այսինքն նրա կերպարը հասարակական է։ Նրա գործունեության շահառուն ինքը չի, այլ ողջ հասարակությունն է։ Եթե ողջ հասարակությունը անտարբեր է հանրային խնդրով մտահոգ մարդու հանդեպ սպանության փաստից, ուրեմն ինքը պետք է պատրաստ լինի այդ նույն կարգավիճակին, որովհետև մեզնից ոչ ոք նրանից չի տարբերվում։ Սա մարդու մահ չի, սա մարդկանց հասարակության հավաքական կերպարի մահը, և մահվան հանգամանքներն ու դրսևորումն էլ հավաքականը։ Եվ այստեղ մենք ոչ թե պետք է սպասենք ինչ-որ մի օտար կնգա մեկնաբանության, այլ մեր յուրաքանչյուր բանիմաց Հայաստանի քաղաքացու, որովհետև Հայաստանի Հանրապետության իշխանության տերը մեր ժողովուրդն է։ Այն դատարանի տերն էլ է մեր ժողովուրդը, դատախազի տերն էլ է մեր ժողովուրդը, վարչապետի տերն էլ է ժողովուրդը, և ժողովուրդը ինքը չպետք է թույլ տա, ինքը չպետք է հանդուրժի իր հանդեպ նման վերաբերմու։ Ովքեր են դրանք? Ծառայողներ, ընդամենը հանրային ծառայողներ, որոնք կոչված են մեզ հանրությանը ծառայություններ մատուցելու։ Իսկ նրանք հերիք չի մեզ ծառայություններ չեն մատուցում, մի հատ էլ մեզ տանում սպանում են, մեր երեխին տանում կոտորում են, մեր ստեղծած տները մեր ձեռով վառում են, ու մենք դրանց նկատմամբ հլը պատկերացնում ենք այն աստիճանի հանդուրժողականություն ենք ցուցաբերում, որ սա կարա կառավարության նիստին անարգի մեր սրբավայրերը, մեր սրբությունները, ու մի հատ էլ հիստերիկ հրհրա, այդ աստիճան հանդուրժող է, մեր պրոբլեմը մեր հասարակության մեջ է, որովհետև Արմեն Գրիգորյանի մահվան լուրը լսած մարդը, ես օրինակ լսեցի, գնացել եմ այդ դատարան, ամեն մարդ պիտի գա, ասի ես ինչ եք անում, դուք ո՞վ եք արա, ո՞վ եք դուք, դուք ընդամենը ստեղծված եք, կոչված եք, մեր փողն եք ստանում, մեզ ծառայություն մատուցելու, թե մեզ սպանելու համար, ու սրանց հանդուրժելը դա նոր աղետների սկիզբա դնում, և սրանք ամենից ավելի վտանգավոր մարդ ցանկացած հասարակության մեջ չկա, քան անպատասխանատու իշխանավորը։ Այսինքն մարդ, ում ձեռքում կա իշխանական ռեսուրսներ, լիազորություններ, այլ մարդկանց վրա ներգործելու օրինական հնարավորություններ, և նա չունի որևէ պատասխանատվություն, որևէ կաշկանդող հանգամանք չկա նրա գործողություններում, ինչ ուզի կարա անի, որտեղ գիտի, եթե ասում ես ես կամ բան արել եմ, մնացել եմ 5000 մարդ սպանել եմ, մնացել եմ անպատիժ, պլյուս մեկ, ենք մի ժամանակ ուներ, չէ, արշավեր սկսես, թե ոպե, պլյուս մեկ, ինքը հիմա մեկ պլյուս մեկ, օրը մեկի սպանելով առաջ է գնում, և որտե՞ղ է նրա պատասխանատվությունը։ Բայց սրա մեջ լավ բան չկա, որովհետև մի բան, եթե խտանում է, մի պայթուն եթե լինում է, ուրեմն ինչքան խիտ այդ նյութը, որը խտացել այդ ժամանակի ընթացքում, այնքան ուժեղ է պայթունի զորությունը, և այնքան մեծ է դրա առաջացրած ավիրասությունները։ Այս ամեն ինչ է թվացյալ հանդարտություն է, սա խիստ թվացյալ հանդարտություն է, սա շատ վտանգավոր հանդարտություն է, որը չի կարող չառաջացնել պայթունի, բայց այդ պայթունից էլի մարդիկ են տուժելու, էլի անմեղ մարդիկ են զոհ գնալու, և դա էլ կարող է պատահի իր երազանքն է։ Ես մի բան եմ հասկացել,
որ իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը մահանալու է վարչապետի պաշտոնում։ Կլնի դա իր մահով, թե իր նախաձեռնությամբ, բնական մահով, 90 տարեկանում, թե երբ, ինքը մահանալու է վարչապետի պաշտոնում։